Շնորհակալություն հարգելի նախագահող, հարգելի գործընկերներ, ձեր ուշադրության եմ ներկայացնում Պետական ոչ առևտրային կազմակերպությունների մասին օրենքում փոփոխություն եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցման ընդունելու։ Առաջին ընթերցումից հետո կառավարության կողմից եղել են մի շարք առաջարկներ, որոնք իրացվել են երկրորդ ընթերցման նախագծի մեջ։ Դրանք հիմնականում վերաբերում են գործադիր մարմնի պաշտոնում հավաքնող անձի ներկայացվող պահանջներին, հստակեցվել է մասնագիտական կրթությունը կոնկրետ բնագավառի համար և շեմը սահմանվել է 3 տարի, ինչպես նաև ավելի պարզեցվել են և հստակեցվել են գործադիր մարմնի պաշտոնը զբաղեցնող անձի լիազորությունը դադարեցնելու հիմքերը։ Նախնական կարգավորմամբ մենք ավելի խիստ կարգավորում էինք տվել, մասնավորապես սահմանելով պատասխանատվության կրկնակիության հանումը և հանցագործության համար դատվածության կամ արվածությունը բացառելը որպես նրա պաշտոնում նշանակվելու հանգամանք, սրանք դիտարկվել են և գործադրի առաջարկությամբ մեր համաձայնությամբ դրանք նախագծով իրացվել են։ Մի առաջարկ ստացել էինք հարցազրույցի փուլի վերաբերյալ Լուսավոր Հայաստան խմբակցությունից, պետք է ասեմ, որ հանձնաժողովում հարցի քննարկման ժամանակ Լուսավոր Հայաստան խմբակցության ներկայացուցիչը չմնաց անգամ իմանալու այս իրենց առաջարկը ընդունվել է թե ոչ, որովհետև նա ուղակի հանձնաժողովի նիստին մասնակցում էր կամ գուցե հրահանգված էր մասնակցելու, հանձնաժողովի օրակարգը չընդունելու, նիստը տապալելու մտադրությամբ, բայց հանձնաժողովի պատիվ իրեն օրակարգը հաստատեց և թիվս այլ նախագծերի այս նախագիծը ևս քննարկվեց, որտեղ նաև այս նախագծի առնչությամբ ընդունվեց Լուսավոր Հայաստան խմբակցության առաջարկը առ այն, որ հարցազրույցի ամբողջ ընթացքը տեսան նկարահանվում է։ Մենք կարծում ենք, որ թափանցիկության և մրցույթի հրապարակականության հետ կապված ցանկացած առաջարկ մեզ համար ընդունելի է, հետևաբար այդ առաջարկը ևս իրացվել է նախագծով։ Այսքանը շնորհակալություն, խնդրում եմ քվեարկել։ Լուսավոր Հայաստան խմբակցությունը հիմա էլ ներկա չի, որ հարց տա։ Շնորհակալություն Տիկին Հերիկյան։